Իրադարձությունների քրոնիկանը եթերում մեր տարածաշրջանում արդեն դրվել է կորոնավարակի դեմ պատվաստման մեկնարկը։ Ախալցիխեի Էվեքս կլինիկան այսօր սկսել է պատվաստման գործընթացը, կպատվաստվեն 10 քաղաքացի։ Վրաստանի կառավարությունում գործող միջգերատեսչական խորհրդի որոշմամբ երկրի ամբողջ տարածքով մայիսի 3-ից 12-ը կսահմանափակվի մունիցիպալ տրանսպորտի աշխատանքը։ Սակայն նշենք, որ սահմանափակումը չի վերաբերի միջքաղաքային տրանսպորտի աշխատանքին։ Բացի այս, Վրաստանի կառավարությունում գործող միջգերատեսչական խորհրդի որոշմամբ զատկական տոների օրերին կարգելվի այցելել գերեզմանատներ։ Կառավարության որոշմամբ տոնական օրերին գերեզմանատներ տանող ճանապարհը կփակվեն բարեկային ոստիկանության կողմից։ Տոների հետ կապված միայն մեկ օրով երկրում սահմանված տեղաշարժի արգելքը կգործի մայիսի 1-ի ժամը 23:00-ից մինչև մայիսի 2-ը ժամը 4:00-ին։ Ռուստավիում ազոտի ձեռնարկության աշխատակիցները ցույց են անցկացնում աշխատավարձի բարձրացման պահանջով։ Ռուստավի քաղաքի ազոտ ձեռնարկության մուտքի մոտ աշխատակիցները անցկացրեցին ցույցը։ Հավաքվածները պահանջում էին աշխատավարձի 35%-ով բարձրացում։ Ըստ ցուցարարների, եթե իրենց պահանջը չբավարարվի, նրանք չեն շարունակի աշխատել ձեռնարկությունում։ Մասնակիցներն ասում են նաև, որ խոստացել են բարձրացնել աշխատավարձերը, բայց չեն կատարել։